Սպերջենի Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն երեկո, հուլիսի 1։ Եւ Եհովա Աստծո ձայնը լսեցին, որ օրվա հով ժամանակ պարտեզում ման էր գալիս։ Ծննդոց 3-րդ գլուխ 8-րդ խոսք։ Ով իմ անձ, հիմա որ արդեն օրվա հով ժամանակն է, առանձնացիր մի որոշ ժամանակով եւ լսիր Աստծո ձայնը։ Նա միշտ պատրաստ է խոսել քեզ հետ, երբ դու պատրաստ ես լսել նրան։ Եթե հաղորդակցության մեջ որևէ հապաղում կա, ապա դա նրա կողմից չէ, այլ ամբողջովին քո կողմից, քանի որ նա կանգնած է դռան առաջ եւ թակում է, եւ եթե նրա ժողովուրդը լսի նրա ձայնը եւ բացի, նա ուրախությամբ ներս կմտնի։ Բայց ինչ կարգավիճակում է իմ սիրտը, որն իմ Տիրոջ պարտեզն է։ Արդյոք ես կարող եմ վստահ լինել, որ այն լավ մշակված ու ջրված է եւ նրան պիտանի պտուղ է տալիս։ Եթե ոչ, ապա նա շատ բան կունենա հանդիմանելու, բայց այնուամենայնիվ ես աղոթում եմ, որ նա գա ինձ մոտ, քանզի ոչինչ չի կարող իմ սիրտն ուղիղ ու շիտակ դարձնել, բացի արդարության արեգակից, որն իր թևերի վրա բժշկություն է բերում։ Արի ուրեմն, ով Տեր, իմ Աստված, իմ անձը ջերմեռանդ կանչում է քեզ եւ անհամբերությամբ սպասում է քեզ։ Արի ինձ մոտ, ով Տեր Հիսուս, իմ սիրեցյալ, եւ իմ պարտեզում թարմաշունչ ծաղիկներ տնկիր, ինչպիսին իրենց կատարելությամբ ծաղկում են քո անզուգական բնավորության մեջ։ Արի, ով իմ հայր, որ իմ այգու մշակն ես, եւ գործիր իմ մեջ քո քնքշությամբ եւ խոնարհությամբ։ Արի, ով Սուրբ Հոգի, եւ ցողով ծածկիր իմ ներսի բնությունը, թարմացնելով այն, ինչպես բուսականությունն է թարմանում երեկոյան ցողից։ Օթե Աստված խոսեր ինձ հետ։ Խոսիր, Տեր, որովհետեւ քո ծառան լսում է։ Օթե նա քայլեր ինձ հետ։ Ես պատրաստ եմ նրան հանձնելու իմ ամբողջ սիրտն ու միտքը եւ խնդրելու նրանից միայն այն, ինչ նա կհաճի պարգեւել ինձ։ Ես վստահ եմ, որ նա սիրով կհաղորդակցվի ինձ հետ, քանի որ իր Սուրբ Հոգին տվել է ինձ, որ հավիտյան մնա ինձ հետ։ Քաղցր է այն զով մթնշաղը, երբ թվում է ամեն աստղ երկնքից նայող մի աչք է, իսկ մեղմ քամին երկնային սիրո շունչը։ Հայր իմ, եղբայր իմ, քաղցր մխիթարիչ իմ, խոսիր հիմա քո ողորմածությամբ, որովհետև բացել ես իմ ականջը եւ ես չհակառակվեցի։ Եսայի 50-րդ գլուխ 5-րդ։